Ինչ վերաբերում է տեղապահի հարցին, ես պատասխանատու կերպով ասում եմ, որ դա իմ որոշումը չի կարող լինել, չի կարող լինել, դա եպիսկոպոսաց դասի որոշումը պետք է լինի։ Ինչպես եւ կարգով ես ինչքան գիտեմ, էդ էլ անկեղծ ասեմ, չգիտեմ, նախատեսված է տեղապահ եպիսկոպոսաց դասն է ընտրում, թե ազգային եկեղեցական ժողովն է ընտրում եւ այլն եւ այլն։ Ինձ կարծիք կհարցնեն, ես կարտահայտեմ այդ կարծիքը, չեն հարցնի, ես էլի եմ ուզում ասեմ։ Նրանք, ովքեր այլ դիտանկյունից են նայում, ուղղակի սխալ են հասկանում իրավիճակը։ Իմ օրակարգը բացառապես հոգևոր է եւ բովանդակային է։ Եւ անձերի հետ առնչվում է այնքանով, ինչքանով որ առնչվում է հոգևոր բովանդակության հետ։ Ես էլի եմ ասում, այս օրակարգում ես չեմ հետապնդում ինտրիգներ։ Եթե ինտրիգներ հետապնդելու լինեի, շատ վաղուցվանից շատ ձևեր կային եւ տարբերակներ կային, ես կգնայի այդ տարբերակով։ Ոչ, ձեր հարցի ուղիղ պատասխանն է ոչ։ Հերքում եմ։ Ես հերքում եմ ընդհանրապես, որ ես ունեմ, մտածում եմ տեղապահի որևէ թեկնածուի մասին։ Ես հերքում եմ, որ ես նման հարց երբևէ որևէ մեկի հետ քննարկել։ Ճիշտ է, որ ասում եք, եթե կարծիք հարցնեն, ասեմ, տեղապահի մասին չէր խոսքը։ Տեղապահի մասին էր, եթե կարծիք հարցնեն, չեմ փախնի, ասեմ, դուք չէ։ Նրանք, ովքեր դուք ունեք ընտրության լիազորություն, ովքեր ընտրության լիազորություն ունեն, ինձ կհարցնեն կարծիք, կասեմ, չեն հարցնի, չեմ էլ չեմ ասի։ Ես հարցին պատասխանեցի։ Ես եթե հիմա ես կարծիք արտահայտեմ որևէ թեկնածուի վերաբերյալ, պոտենցիալ, բոլոր, ինչքան գիտեմ, ցանկացած եպիսկոպոս կարող է լինել, կնշանակի խախտեմ այն սկզբունքը, որ ես չեմ խառնվում այդ գործերին։ Այդ դուք եթե եպիսկոպոսաց ժողովի մասնակից լինեիք եւ եպիսկոպոսաց ժողովի կողմից ինձ հարցնեիք, ես այդ հարցին կպատասխանեի։ Երբ որ այդ լիազորություն ունենաք, խոստանում եմ կպատասխանեմ։